Եթե ամփոփենք թեման, մենք տարեվերջին կունենանք ավտոբուսները, 19 ուղևորի համար նախատեսված նոր ժամանակակից որակյալ ավտոբուսներ, օդորակիչներով, հետո Wi-Fi համակարգ կտեղադրենք, ներսում ինտերնետ կունենան մարդիկ եւ այլն, եւ նաեւ հզոր ավտոբուսներ ու անաղմուկ։ Ներսը ոնց է լինելու 17 + 2 + 1։ Այն երկու տեղը իրանք ծալվովի են։ Կարող ես ծալես նստես, հետո որ երկուսն էլ փակվում է, արդեն այդտե հաշմանդամի սայլակ է գալիս, կահավորված է, ռամպ կոչվածով, Բացվում է։ Բացվում է, հաշմանդամի սայլակը բարձրանում է, նորից փակվում է։ Շարժիչը Եվրո 6 է։ Այսինքն վերելքների ժամանակ ինքը ավելի վստահ պես գա։ Ամենագլխավոր առավելությունը օդ արտանետումը մինիմալ է։ Նստատեղերը ինչ մատերիալ է։ Պլաստիկ է։ Հա, շատ լավ է։ Մաքսիմալ արած է ամենադիմացկուն մատերիալներով։ Շնորհակալ ենք ձեզ, մեզ լավ ընթացք։